Աբու Շիմեգը բիդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, Փարի Լույս։ Փարի Լույս, սեներ, ինչպես գիտեք, այս շաբաթ Ամերիկայի Միացյալ Նահանգների մեջ քաղաքապահության օրվա քորձեր է գալան։ Մեկը պետք է ճամփորդի արևելքին, արևմուտք, ընտանիքներ կողքովի պետք է կան, քանի որ վաղ, ինչպես որ գիտեք, հնդ կա, հավը պետք է ամեման սեղանի վրա հալա։ Եվ ինչպես որ գիտեք, սա միջավայրի մշակույթն է, որ մենք հայերս ընդհանրապես ուր որ ապրենք, այդտեղ անպայման գբարդացենք մենք մեզի, որ այդ մշակույթի ենթակա ալման։ Շնորհավորը լա Ամերիկայի Միացյալ Նահանգներու այս շատ կարևոր դոնը քաղաքապահության օրը։ Միջավայրը աստուծո հետ կապ չունի, մարդիկ եկել են, անոթի մնացել են, դեղացիները իրենց ճաշտը վերեն, նրանք մաքուր հայերենով thank you ասել են իրենց։ Ուրեմն թող Ամերիկայի Միացյալ Նահանգներու քաղաքապահության օրը, որ հարցիկա 20 տարվա ընթացքին գտնվա Հայաստանի մեջ, դոնվի, քանի որ մենք Հայաստանի մեջ հետևում ենք այն, ինչ որ Ամերիկան կատարում է, եւ մենք նույնն ենք կատարում։ Իհարկե, աշխաբով եկեք բավարարվեք, սրան մասին անդրադառնամ գեզ ժամ յետ, քանի որ հիմա հյուր ունեմ։ Եվ դուք գիտեք, շատ կսիրեք ինձի, չէ՞, հյուրին, չէ՞, ինձի, ինձի ավելի շատ կսիրեք, քան թե հյուրին, բայց հենց որ իմացաք, թե հյուրերս ովքեր են, ամենամեն ավելի շատ սիրեք Հրանտ Թոխադյանի եւ Արմեն Համբարձումյանին։ Բարի երեկո բոլորին։ Բարի Լույս։ Բարի Լույս, հա։ Հրանտ, 24 ժամ Փարի Լույս է։ Դե դավ դե ժամանակների տարբերությամբ խառնվեցի։ Բարի Լույս։ Կարևոր չէ, ուրեմն նորեն սխալ գտարեցի։ Ժամանակը գապ չունի։ Փարի Լույսը մաղթանքն է մարդու լավ ընկերոջան։ Երեկոն է լավ տրամադրություն է բերում։ Ադիկա դղա-դղայի հետ չէ։ Այլ բարձրացած է, իկական ստերմը լալ Փարի երեկո գնա ես էլի։ Դե կներեք, ես երևի գնամ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Լավ, շնորհակալություն։ Հրանտ, արդեն ջանսված ես տուն իբր տերասան եւ բազմաթիվ դաներու անց։ Արմեն, շատ մարդիկ քեզի չեն տեսած։ Ընդհանրապես տուն, ինչպես կսեն, կուլիսների յետևից ես աշխատում։ Ուրեմն առաջ սկսենք Արմենից, ծանոթացնենք Արմենին, հետո ցույց արդեն ջանցված մարդես, պետք է ճանչունիմ քեզ ներգրավածնելու։ Ո՞վ է Արմեն Համբարձումյանը։ Արմեն Համբարձումյանը պրոդյուսեր է, արտադրիչ։ Արտադրիչ, այո, մաքուր հայրենով արտադրիչ։ Իմ գործերն են Խաթաբալադա ներկայացումը, Մեակուլպա ներկայացումը, Սիրով ապագայից ներկայացումը, 19-նատ ֆիլմ, Մերբակ 3, Երևան բլյուզ։ Գտնանք էլ վար հրանտի էստե բոլոր գործերը, բոլոր գործերը թատերական, բոլոր թատերական հրանտի գործերը մենք միասին ենք արել։ Ավելի, իմ 53 տարվա ընկերն է։ 53 տարվա։ Համոթով գցեք, ես քո հիմա ես բարձրապես քեզի հետ շատ 15-20 տարվա ընկեր ենք։ Նաև մեծ ընկեր։ Նաև 2006 թվականից Հայաստանում պատրաստվող կոնտենտը, վիդեո կոնտենտը հենց վաղվա Տելեթոնի համար, հա, իմ պրոդյուսորության ներկո, իմ պրոդյուսորության ներկո է։ Այդ բոլոր ծանոթությունները, որ գտեսնենք, որ հիմնադրամի համար ծանոթություն, այո։ Մաքուր հայրեն, մաքուր հայրենով ենք խոսում։ Այո, այո։ Հիմա նայեցեք, Քալդարի, որ ես Հայաստան հասնեմ, հայրենս ավելի լավ գտնան, ասում մաքուր հայրենը կմորանամ։ Հրանտ, թատերական ասպարեզը գարզեմ քեզի համար ամենա հետաքրականն է։ Այո։ Այսինքն, քանի քեզի դեսած ենք դարբեր շարժաբատկերներու մեջ, դարբեր դարբեր ծրակիների մեջ, հերադեսիլ եւ այլն եւ այլն։ Բայց սկսվը թատրոնն է, չէ՞։ Ամենահոգեարածը թատրոնն է, ու մինչև այլնն է։ Եվ ինչու՞ համար։ Որովհետեւ թատրոնը կենթանի արվեստը։ Դու զգում ես դալիճի շունչը, տեսնում ես կենթանի աչքեր, կարողանում ես շփվես մարդկանց հետ, մանավանդ որ մեր ներկայացումների
ձև այնպիսին է, որ ամիջապես դահլիճի հետ ունես հնարավորություն շփվելու, մարդկանց կարծիք հարցնելու, մարդկանց հետ խոսելու, դրա համար իսկ էկրանը այդ հնարավորությունը չի տալիս։ Դրա համար թատրոնը նախընտրելի է։ Իսկ երբ թատրոն գսենք, գնաց նշել մինչև հիմա, այսինքն երկուսար դարիք հետ մինչև հիմա բավական թատրոնները, թատրոններում մասնակից ես եղած։ Այո, 42 տարի բեմի վրա եմ, 42 տարի։ 42 տարի։ Հինը եւ նորը ինչ տարբերություն ունի։ Տարբերությունը մոտեցումն է, բնականաբար։ Ակադեմիական թատրոնը իհարկե մնում է ակադեմիական թատրոն, այսինքն բայց թատրոնի այն ոճը, որը նախընտրել ենք մենք դեր սենեկային թատրոնում, այսինքն կամերային թատրոնում, հա, ինքը պահպանել ենք մինչև այսօր, ու երևի թե մեր խումբը ավելի շատ է պահպանել, քան ինքը սենեկային թատրոնը, որովհետև իրենք մոտեցումը մի փոքր փոխեցին, իսկ մեր որդեգրած ձևը ավելի կատարելագործեցինք, ու այսօր տանում ենք առաջ արդեն մեր ներկայացումների մեջ, որոնց հետ նաև Լոս Անջելեսյան հանդիսատեսը մի քանիսի հետ ծանոթա։ Նոր ծրագիրներ կան։ Նոր ծրագրեր կապված ներկայացումները իհարկե կան, հենց հիմա ծնվում է մի նոր ներկայացում, որը Արմենի հետ համբարձման ու մեր գործընկերերի հետ միասին ավելի շատ նվիրված է 100-ամյակին առաջի հանրապետության, այսինքն ինքը աշխատանքային անվանում ունի 100 տարվա էություն, 18-ից մինչև 18-ը, ինչ կատարվեց մեզ հետ, ինչ կատարվեց մեր երկրի հետ մինչև այսօրը։ Ավելի զավեշտական չէ, ավելի, այսինքն մեր բոլոր ներկայացումները տրագիկոմեդիա են, այսինքն մենք միայն զավեշտ չենք անում եւ միայն դուխություն չենք ներկայացնում, որովհետեւ կյանքն է այդպես, կյանքը հերոսը վերջաչան չի մահանալ, կամ մահանա հերոսը, շնչառություն են տալի վերակենտանանում, շնչառություն ունի, ինքը համ սև է, համ սպիտակ է, համ ին է, համ յան է, համ քո արտմանպես վերջում պետք է լինի բարի լույս, վերջաչան պետք է ամեն բարի լույս լինի։ Այսօր Հայաստանը նոր դեսք ունի, նոր մտածելակերպ ունի, եւ շատեր ասում են հեղափոխություն, ես ասում եմ իշխանափոխություն եւ այլն, գյուղնադարբեր դարագարձիկներ այդ հարցին։ Իմ ամենացավալի մասը այն է, որ այսօրվա նոր երիտասարդությունը հայերեն լեզվի մեջ անգլերեն բարեր շատ կօգտագործեն, թեգուզ այսօրվա իշխանության դիրացած այդ նոր սերունդը մշակույթը ուր է այսօր Հայաստանի մեջ։ Գիտես, իրենց չի կարելի մեղադրել։ Ժամանակին, երբ որ մենք էինք երիտասարդ, մեր հայրիկները, այսինքն ավելի ավակ սերունդը դժգոհ էր մեզանից, որովհետև մենք էլ ավելի շատ օգտագործում ենք ռուսական խոսքեր։ Ժամանակն էր այդպեսին, որովհետև կրթությունը անպայման կար լուսաս լեզուն, եթե պետք է շարունակեր ավելի հմտանալ քո մասնագիտության մեջ, քեզ ռուսերեն անպայման պետք էր, շատ-շատերի ընդուսումը շարունակում էին Մոսկվայում, էլի լեզուն պետք էր, ուստան են դրան քիչ-քիչ մի փոքր նու աղավաղվել չէի ասի լեզվի, բայց համենայն դեպս ինքը մասատվում էր տարբեր լեզուներից։ Այսօր ավելի շատ խորացած երիտասարդությունը անգլերեն է ուսումնասիրում, ինչի՞ չէ, այսօր Երևանում բավականին խոր ուսումնասիրում են չինարերը, բավականում ուսումնասիրում են ֆրանսերեն, իսպաներեն, պարսկերեն, այսինքն այն ինչ որ տարածաշրջանում պետք է գա։ Բայց եթե որ երկրակունթի դերը դիրականը չինացիները, լավ, մենք հայերս ամեն չինական բարեր գտնկրենք մեր լեզվի մեջ։ Կվերիշենք Վարդան Մամիկոնյանին, մի տեղ էլ մեզ կհատկացնեն։ Չէ, Վարդան Մամիկոնյանի մեծ հորը մեծ հայրը։ Դե հիմի։ Երբ որ կդառնան, մի բան կմտածեն։ Այո, հա, բայց հիմա գույմա արդեն մեր nonsense հայերեն բարը, restart հայերեն բարը, թե ինչ կար, այսինքն let's back անգլերեն անգլերեն բարեր, որ օգտագործում են իբր հայերեն, արդյոք թատրոնը գրնա նրա ներգայացն եւ ասի, որ ժողովուրդ երդասարդներ սխալ եք կատարում, քանի վերջո հերադեսինն է եւ թատրոնն է, որ ժողովրդին ուղղություն պետք է դա։ Թատրոնը, տես, եթե մենք վերցնենք, ես հիմա կխոսեմ արևելա հայերենի մասին, արևելա հայերենը ի սկզբանե մի քանի անգամ փոփոխության գալով ինքը, գիտես, թեթևակյորեն կտրվեց ժողովրդից, այսինքն ժողովուրդը խոսում էր մի լեզվով, գրական հայերենը այլ լեզու էր, կարելի ասել, որ ասենք շատ քիչ տոկոսը կար, ցավոք սրտի իհարկե, բայց 5-6 լավ 10% որը տիրապետում էր մաքուր գրական հայերենին, մնացածը արդեն գալիս էր, անվանենք դա կուզես բարբար, կուզես լեզվի շեղումներ, բայց ասենք Գյումրին իրենը ուներ, Լոռվա մարզը իրենը ուներ, Սյունիքը եւ այլն, Գեղարքունիքը,
ու Երևանն էլ ուներ բնականաբար իրեն, այսինքն Խաչատուր Աբովյանի Քանաքերյան խոսելաձևը։ Ու դա բերեց նրան, որ քիչ-քիչ թատրոնը սկսեց կտրվել իր հանդիսատեսից, որտեղ հանդիսատեսը ուրիշ այլ կերպ խոսելով գալիս էր թատրոն, բեմից լսելով ասենք կոլտան տեսական ներկայացումներ, բանվոր դասակարգի մասին ներկայացումներ, դա այն ժամանակ այդպես էր, ու երբ որ բանվորները մտնում ասում էին առիթը բաց չթողնենք, ըմբենք մեկ գավաթ, մարդը հասկանում էր, որ դա սուտ է, իրականջին խորթ է, դե ինքը ասում էր մի բաժակ բան խմենք, խոսը, ու դրա համար դա սկսեց խանգարել ընկալմանը հաճախակի։ Այսօր էլի բնականաբար 21-րդ դարը բերել է Իրանը, որպեսզի ինտեգրվենք, դեպի աշխարհ, դեպի մնացած, դա մարել անգլերեն լեզուն, այսինքն կոմպյուտեր եւ այլն, համակարգչի տեղը, համակարգչ ունի իր տեղը, բնականաբար բոլորը գիտեն։ Այդոնք իրենց տեղն են, բայց եւ որ խոսակցականի մեջ երրորդ փար, օրինակ համար վերջերս հիմա Facebook-ի էջերի մեջը շատ եմ տեսնում, մարդիկ ասում են Facebook-ի իմ friend-ները։ Այսինքն եւ որ ընկեր փարը գոյություն ունի, կարելի է ասել Facebook-ի իմ ընկերները։ Եվ օգտագործում է friend-ը, եւ անցաները մեկ հատ Պաշտոնյանը Հայաստանի մեջ այդպես գրած էր, իրեն ուղեցի, ինքն ասեց, որ հենց որ գրում էի, իմացա, որ դու մի բան պիտի ասես այսօր հանդեպ։ Բայց սա մեզի դանում է մեր մշակույթի գորուստին։ Իհարկե քիչ առաջ նշեցիր, որ իրականչուր շրջան Գյումրին իր բարբարով, Սունիկ իր բարբարով, եւ հիմա արևելական ցանցներին յետ պիտի վերադառնան, իբրեմ որչապով ադիգա գվնասե մշակույթի հարաշտությունն է, կամ չի վնասել։ Գվնասե։ Ուրեմն արևելական ցանցներով անցնենք, որ մենք ամիջապես յետ կսկսենք խոսել, քանի որ գարձեմ Գյումրին ավելի շատ հատկանշական թատերական գյանք ապրած է, քան թե Երևանը։ Այս օրերին շատ ավելի շատ։ Այս օրերին։ Ուրեմն սենյեր, գիտեմ որ դու կսպասեք, որ ես ցեզի այս Ամերիկայի Միացյալ Նահանգներու քոհապանության օրվա մասին քիչ մի չղայնանամ բորամ կամ չեմ ցեզի, այդ քանի որ դու դուք հայ եք, չէ՞, դուք ամերիկացի չեք, դուք հայ եք, այդպես եք ասում, բայց ամերիկայի բոլոր սովորությունները գդարում եք։ Արևելական ցանցումները, որ մենք հիմա կօրտնեմ, որ արևելական ցանցումները դառնան աստուծո կողմի օրտնված եւ դուք օգտագործեք, որ մենք միջավես հետ կվերադառնանք եւ կխոսենք այսօրվա թատրոնի մասին, թե ինչու Գյումրիի թատրոնը շատ ավելի աշխույժ է, քան թե Երևանի։ Փարի լույս։ Դուք գնացիք կռիվ ու ասացիք կգանք, ուշանում եք տներք, ուշանում եք։ Գյումրու դրամատիկական թատրոնի հարսանիք թիկունքում ներկայացման հյուրախաղերը Միացյալ Նահանգներում հունվարի 27-ին Լանթերման աուդիտորիում սրահում ժամը 19-ին։ Ներկայացումը նվիրվում է Արցախյան քարորիա պատերազմի հերոսներին։Արցունքը մերն է, տղերքը չկան, տղերքն ավելի բարձրում մնացին։ Հարսանիք թիկունքում, հունվարի 27-ին։ Հյուրախաղերի գլխավոր հովանավորներ, Արարատ լեգենդար կոնյակներ, Լևոն Թրևալ։ Distractions, they're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Ուրեմն սեներ, իմ հյուրերս են Հրանտ Թոխատյանը եւ Արմեն Համբարձումյանը, որ Հայաստանի ժամանակից հայրեն ես ամորցակել։ Բայց դե իր տեսար, տեսար։ Ուրեմն Հայաստանից arrive արեցիք եւ շատ մոդիկ մի քանի օր են պիտի Լիվանեք։ Ստեփան, մենք դες բան չենք արել։ Հայրը սա, հայրը սա, բան հասկանանք։
Ահա վասիկ իրավիճակը մեր ասքին այսօր, որ ընդգրկում է իր դարբեր լեզուներով։ Քիչ աչք խոսեր, որ ներկայացրեցի, որ Գյումրին այսօր շատ ավելի աշխուժություն ունի թատերական ներկայացումներով։ Արդյոք դասական թատերական ներկայացումն է կամ գնաս բացատրել ավելի մանրամասն ասես։ Մեծ աչքով հայաստանցի կներեք, որ բանը զատում եմ, բայց հայաստանցի հանդիսատեսը շատ լավ ինձ կհասկանա, վերջի 30 տարվա մեջ Գյումրու թատրոնը եկավ այսօրին հասավ այն կարգավիճակի, որ Երևանից հանդիսատեսը նստում է ավտոբուս, նստում է էլեկտրոքաշ եւ այլն գնում է Գյումրի ներկայացում նայելու։ Մարդիկ Երևանում չեն ուզում թատրոն գնան, բայց Գյումրի հասնում են, որովհետեւ այսօր ժամանակակից լեզվով սկսեց այդ թատրոնը, բացի նայած որ խոսել, ապրել, այսինքն կազմավորումը թատրոնի սկսեց փոխվել, ու դա շնորհիվ ընդամենը երկու երիտասարդի, որոնցից մեկը նաև ինքը չի սիրում Արմենը այդպիսի բան, բայց կարծում եմ, որ կարելի է համարել Արմեն Համբարձումյանն ուսանող աշակերտ այդպես, որը կարողացավ այդ մտքերը, որ Արմենը 30 տարի արդեն կատարում է մեր տիպի թատրոնում, անցկացնի դեպի պետական թատրոն, ու դա հաջողեց, որտեղ մարդիկ սկսեցին մի քիչ ավելի լավ աշխատավարձ ստանալ, ավելի լավ պայմաններում աշխատել, թատրոնը շատ գեղեցիկ է, թարմ վիճակում է, փոխվում է ձայնը, լույսը, տանիքը, աշխուժա կյանքը, թատրոնը ապրում է ու երիտասարդներով լի։ Այդ դա էր, որ բերեց նաև, այսինքն համաձայնվեցի ես ինքս մասնակցել ներկայացումներից մեկին, որովհետև եթե անկեղծ ենք խոսում, Ստեփան ջան, ինձ ստեղծագործական դա ոչինչ չի տալիս և մանավանդ ֆինանսապես ոչինչ, որտեղ իրենք պետական թատրոն են, չեն կարող այդքան վճարել, բայց իմ ցանկությունները շատ մեծ այդ թատրոնի բեմ բարձանալ հենց այդ երիտասարդների հետ, որտեղ դա շատ հետաքրքիր է։ Հոս Ամերիկայի մեջ մենք ունենք, արդյոք նա Ամերիկայի լավագույն թերասանը 99 հոգինոս թատրոնի սրահի մեջը բարձրապես իր $50 արվնի այդ մեկ ներկայացումից։ Թեր Հայաստանի մեջ կարծեմ գամերայինի դպավորության մեջը, բայց շատ ավելի 99 հոգինոց։ Պատկերացնում եք։ Equity Theater գսեմ մաքուր հայերենով այստեղ, ուրեմն եկիդեմ, որ մոդիկ աբակային, այսինքն Կալդարի, բայց հունվարի վերջաճան Գյումրիի Պետական թատրոնի խումբը վիդայցել է, արդեն ծանոցումները ծրագրի մեջ կա եւ դարբեր դեղեր գերտա։ Արմեն, դու գուզես այդ մասին անդրադառնաս, թե ինչ է ներկայացումը։ Հրանտ ասաց, որ Գյումրու թատրոնը մի առանձնահատուկ ֆենոմեն մեզ բոլորիս էս վերջերս տվեց։ Այդ հարսանիք թիկունքում ներկայացումն է։ Ես մոտ 30 տարի հա պրոդյուսերությամբ եմ զբաղվում, բայց այդպիսի հաջողություն, այդպիսի ներկայացում, որը ուզածը տեղ, ուզածը հայ նայելով հուզվում է, և նույնիսկ ես, որ տարբեր թատրոնի տեսակներ եմ տեսել, թատրոնը գիտեմ հա բոլոր կողմերից, հուզված էի, և երբ որ մտածում էի, թե ինչի է այդպես, այդ ոնց եղա, որ այդ Գյումրում ծնվեց այդպիսի մի չքնաղ հիանալի ներկայացում, որը իմիջիայլոց մոտ երկու շաբաթ առաջ Բեյրութում, հա, հիանալի երեք հատ ներկայացում էին Օֆոմը Բեյրութ գնաց եւ այո, մեկ շաբաթ, մեկ թե 10 օր առաջ Բեյրութում, երևի այդ պատմությունը գիտեք, երեք ներկայացում էին պլանավորել, 6 հատը հաղացին։ Այո։ 6 հատ հաղացին եւ կաթողիկոսը Արամ ան այնքան էլ հուզվել, որ գիտեք, եւ նվիրաչումն է գդարեց այո, վերջապես գերերականները նյութական են հատկացնում հայկական միջազգային, հա, կոմո չպի ասեի, հա, չէ, կարող ես ասես, բայց ուրախ եմ, որ եկեղեցին իսկապես միջազգային տրամ կա հատկացնի, լավ, այդ մի կողմ դնենք, մենք խոսում ենք թատրոնից, այո, ուրեմն հարսանիքը թիկունքում, հիշեք ես, հեղինակը ով է, Անահիտ Աղասարյանը։ Հեղինակը Անահիտ Աղասարյանն է։ Երիտասարդ գրող է, նոր միջին տարիքի գրող է, բայց իրեն դիմել են երիտասարդները։ Խոսքը գնում է Տիգրան Վիրաբյանի և Լյուտվիկ Հարությունյանի մասին։ Երկու լեյնականցի յեցի։ Ակներեք, ես հին, այո, այո, սովետական մարդը մի մոտ դեռ չեմ փոխել։ Լեյնականը Գյումրով չեմ փոխել։ Երկու Գյումրի գյումրեցի երիտասարդներ, սիրահարված, նվիրված միջև վերջի բջիջը նվիրված թատրոնին, ստեղծեցին այդ թատրոնը, ոչ թե ստեղծեցին, այլ վերափոխեցին թատրոնը, շունչ փչեցին թատրոնի պատերի մեջ,
Եվ ստեղծեցին այդ ներկայացումը երկուսով, որը, որում և երիտասարդներ են հավում, տեխնոլոգիան, որը ներկայացման, արտադրման, անտերպրիզային մեր թատրոնի տեխնոլոգիաներն էր, այսինքն հրավիրեցին, ինչ-որ ուրիշ արտաբյուջետային գումարներից հրավիրեցին Հայկոյի պես, կներեք, բայց թանկ կոմպոզիտոր, որ ասենք թե ուրիշ մի թատրոն, չկնախ մի երեշտական ֆրեյմ ունի ներկայացումը. Մաքուր հայերենով. Լավ, որ մաքուր ռուսերեն խոսքեր չեմ օգտագործում, ցավոք։ Ես զսկում եմ, որ արդեն դու քեզ զսպում ես, որ ռուսերեն բարեր չօգտագործես։ Ինչևից է, որպես պրոդյուսեր, որպես հայ մարդ, բոլորին եմ ասում եւ երաշխավորում եմ, որ այնպիսի մի բան կապրեք, ներքին էմոցիոնալ, ձեզ համար ներքին նշանակություն ունեք, որպես հայ, անկախ նրանից։ Եվ նյութը ինքը քարորիա պատերազմի, քարորիա պատերազմի, բայց մի պատերազմի դրվակ չկա ներկայացման մեջ, բոլոր ներկայացումը քարորիա պատերազմի մասին է, բայց ներկայացման մեջ մի պատերազմի մի դրվակ էլ չկա, այդ շատ հիանալի մի տեխնոլոգիա է թատերական։ Տես Ստեփան, այդ են թեմանա, որին շատերն են անդրադարձել, ու ինքը իսկապես այն թեմանա, որը սրտաճմլիկ, այսինքն մարդու սրտին, հոգուն ու ուղին մոտ է, բայց իրեն կարողացան այնպիսի մոտեցում ցուցաբերել, որ դա ոչ թե արդյունք պետք է բերի, այլ դու ինքդ ես արտասվում, ինքդ ես վերապրում այդ 4 օրը, որը որ տարան այդ պատանիները ու մի ընտանիքի պատմության մեջ ընդամենը։ Հայերապ, ինչ որ գիտեմ, մոտ 13-14 դերասաններ են, որ պիտ ժամանեն Հայաստան, այսինքն խումբը մեծ խումբ է, խումբը մեծ խումբ է, և դեկորները բավականին ծանր դեկորներ են, որը այստեղ արդեն պատրաստում ենք, և ներկայացումը տեղի ունենալու 27-ին հունվարի, հունվարի 27-ին Լենդերմեն աուդիտորիումում։ Ուրեմն սերներ, ինչպես որ բացադրվեցավ և արդեն զանցումներ են, գիտեք, որ Գյումրիի պետական թատերախումբը պիտի ժամանի Լոս Անջելես կամ Գլենդել, հունվարի 27-ին ներկայացում մգա, որտեղ Լենդերմեն աուդիտորիումի մեջը կներկայացվի Հարսանիկ Թիգունքում։ Եվ հետաքրական խորաքիր մնե, այսինքն Հարսանիկ Թիգունքում, Հարսանիկը ընդհանրապես քեզ միշտ ուրախությամ պետք է դանի, բայց հետո Հարսանիկը ինքը գետրոնական է, իսկ Թիգունքը երևի մի հետաքրական բացատրություն մգա դեգա։ Բացատրությունը տամ լրիվ չեմ ասի, չեմ պատմի, ինտրիգը կթողնեմ, բայց ներկայացումը սկսվում է հենց այն օրվանից, երբ որ մի ջահել գյումրեցի գեղեցիկ հայ տղա ամուսնանում է մի ջահել գեղեցիկ հայկա հետ, համակվել են Մոսկվայից, տարբեր Երևանից, Գյումրում է տեղ ունենում, և նույնիսկ Կանադայից հավաքվել են բոլոր բարեկամները, և հարսանիք է տեղ ունենում, պետք է որ արդեն գնան հարսանիքի պատրաստություն, և այլ եւ այլ, այդ ամեն ինչը Գյումրվա հոտով, համով և իրոնիայով և հումորով է տրվում, և շատ հանկարծակի հեռուստացույցը միանում է, և բոլորը տեսնում են, որ պատերազմ է սկսվել, այսինքն խոսքը գնում է ապրիլի 1-ի մասին, Հարսանիքը նշանակված է ապրիլի 1-ին, սկսվում է պատերազմը, այն պահին, երբ որ արդեն տնից բոլորը պատրաստված սիգնալներով եւ այլ եւալ, պետք է շարժվեն դեպի Հարսանյաց սրահ, լսում են այդ ինֆորմացիան, որ պատերազմ է սկսվել, էլ չեմ պատմի, մնացածը թողքան ամենա թողքին է, հունվարի 27-ին։ Վեճ, եւ ընդհանրապես միշտ կսեմ, որ ոյ մեկ ներգրավման մեջը, եւ որ ճշպախտությունները եդևի գսկսին հասնել, այդ թատերական ներգրավումը արդեն գսկսի գառուցել ինքզինքը եւ ավելի հզորացնել, կենթացվեմ, Հարսանիկը ինքը ճշպախտությունը չէ, ես թեգուզ ես ասում եմ ամեն մարդ ավուշություն է ամուսնանալը, բայց այդ ուրախության ամենաառաջին դվյալ այդ ճշպախտությունը կա պատերազմը, և կենթացվեմ, որ ինչպես որ մակուրայինը ասում, ավելի կոմպլիկացիա
կստեղծի եւ մարդու գերբարի մեջ ուրախությունը, դխրությունը եւ այլն։ Շնորհակալություն այս շահեգան ներգրավման։ Հրանտ, ուրեմն քեզ մեկ ակնկալենք, որ հարաճիգային այդ 100 ամյակի գաբակցությամբ մի նոր ներգրավումը մեզի բերի հյուրընկալ, այսին ներգրավեցնես։ Առաջերտին կարծում եմ, որ ավելի շատ մանկական ծրագրերը կներկայացնեմ, որովհետեւ այսօր քեզ էլ ներկայացեցի այդ գիրքը, կարծում եմ, որ շատ շուտով Լոս Անջելեսի մեր փոքրիկներն էլ կծանոթանան տվյալ նյութի հետ, որովհետև դա մի գիրք է, որը որ ուղղակի հեքիաթների, որտեղ այսօր շատ են արտադրում հեքիաթներ, ու ես շատ ուրախ եմ դրա համար, այսինքն ընտրությունը շատ մեծ է։ Ափսոս, որ շուտ մենք գնում ենք, թե որ քար շապատ կգնանք Ադրումասին անդրադառնանք։ Մեծ աճիկով կվերադառնանք, կանդրադառնանք։ Անպայման։ Շատ-շատ շնորհակալություն, Հրանտ, շնորհակալություն։ Ասկը միան թե գվնա հաջողիլ եւ որ մշակույթը կհաջողի։ Մենք այսօր մեր մշակույթի մեջ ընթորնագություններ ենք կատարում, բայց ահա Վասիկ հարսանիք թիգունքում գյանքն է։ Այսինքն 1000 տարի հետո, եթե մարդիկ հարսանիք թիգունքումը գարտան, դիմանան, որ 2018-ին ինչ է պատահել։ Այսպիսի մի պատմություն է եղել։ Այո, բայց դժբախտաբար մեր այսօր մշակույթի բոլոր դվյալները գապ չունի մեր ասքի մեջ, բացի գենտատրեմ, որ հարսանիք թիգունքումը։ Շատ-շատ շնորհակալություն, մինչև հաջորդ հանդիպում։ Սեներ, արևելական ծանոթություններին յետ կվերադառնամ եւ մենք սկսիմ ցեզի խոսին։ Վաղը ինչ պետք ու չունգա հնդկահավուդելու։ Այս չափ ժամանակ Թրքի չեք կերած, հիմա վաղը ամայման պետք է ուդեք, եւ եթե համացան չեք, գիտեմ, մի ցանգարեք եւ ինձի ամոթով բիդի հանեք, այդպես կգարձեք։ Իսկ այժմ արևելական ծանոթություններ։ Փարի լույս։ Դուք գնացիք կռիվ ու ասացիք կգանք։ Ուշանում եք տղերք, ուշանում եք։ Գյումրու դրամատիկական թատրոնի հարսանիք թիկունքում ներկայացման հյուրախաղերը Միացյալ Նահանգներում հունվարի 27-ին Լանթերման աուդիտորիում սրահում ժամը 19-ին։ Ներկայացումը նվիրվում է Արցախյան քարորիա պատերազմի հերոսներին։Բարձունքը մերն է, տղերքը չկան։ Տղերքն ավելի բարձրում մնացին։ Հարսանիք թիկունքում, հունվարի 27-ին։ Հյուրախաղերի գլխավոր հովանավորներ, Արարատ լեգենդար կոնյակներ, Լևոն Տրևալ։ Ես համ դուզը խոսացող եմ, համ էլ դուզը երգող եմ։ Եվս մեկ հանդիպում նոյեմբերի 25-ին։ Միկրոֆոն վեկոլով ձեռն ասեց, ընձի ընտրեք, զիբիլ կտոնեմ թափեմ։ Հետես կեղի։ Ախր հայրն գրում չու։ Մենք արդեն ծերիք, 50 անց 60, դեղ մի ես ինչ անեմ, Սերժը տարիք չի արձնում։ Վահագն Գրիգորյանի ստենդափ կոմեդի շոուն մեծոյում։ Տոմսերն արդեն վաճառվում են։ Նախագծի հովանավորներն են Car City ընկերությունը, Ստեփանյան Լոու իրավաբանական ընկերությունը, Արարատ հանքային ջրերի գործարանը, Յանց գեղեցկության սրահը, Մեծո Garden ռեստորանը։ Եվ այսպես, աշխարհի հռչակ Salad Master ընկերությունը վերջապես որոշեց արտադրել ամենաբարձր որակի մետաղից պատրաստված աշխարհում եզակի սրճը։ Այն կունենա անժամկետ երաշխիք, իսկ սուրճ պատրաստելիս երբևէ օտար համեր արդեն իսկ չեք զգա։ Երկար մշակումների արդյունքում ստացված էրգոնոմիկ դիզայն, հարմար և տարողունակ, դիմավորեք սրճեփ Salad Master-ից։ Հիմա արդեն վայելեք սուրճը այնպես, ինչպիսին այն պետք է լինի։ Սիրով, Eating Right ընկերություն։ Ռեստորան Մեծո։ Նորաբաց սրահ։ Նոր շունչ։ Նոր տպավորություններ ցանկացած ուրախ առիթին։ Մեծո բենդ։ Ավելացրեք ձեր կյանքին գեղեցիկ պահեր մեզ մոտ, ռեստորան Մեծո։
Ուրեմն սեներ, հա Վասիկ, այս Ամերիկայի քոհապանության օրը, որ հարաճիգա օրն է, եւ մենք պիտի ասկովին դոնենք, քանի որ մենք ամերիկացիներ ենք։ Իհարկե, հայերը միշտ ասում են, մենք հայ ենք, նրանք ամերիկացիներ են, բայց մենք հայ ենք, նրանք ամերիկացիներ են, նրանք ինչ որ գադարում են, մենք ապագաս չենք մնում, ավելի ակահորեն, ավելի շրայլորեն, այսինքն դարբեր, քանի որ ամեն մարդ նույնը չէ, մարդիկ կան ակահությամբ կգադարեն, մարդիկ կան շրայլությամբ կգադարեն, բայց պարզապես կգադարեն, քանի որ ուզեն կամ չուզեն ամերիկացի դարձած են, չէ՞։ Բայց նորեն այրացրդի մխիթարանքով գսենք, մենք հայ ենք, մենք ասանք բաներ պետք չէ ենք, բայց կգադարենք, ինչու՞, քանի որ թրացին գադարում է, եւ թրացին որ բադուանեն քեզ, որ այդ թուն հնդկահավ գերար կամ թուն թրքին գերար պատրաստեցիր, եւ ինչ կնունաս, ասել ոչ, չեմ գադարած այդ բոլորը։ Ուրեմն սենյեր, ավերոտ պակաս մի խոսիկ, ասելով որ դուք հայ եք եւ նրանք ամերիկացիներ են, կամ ընդհանրապես միշտ աս մեր միտքի մեջ գա, որ ուր որը հաստատվինք, մենք նրանց հետ կապ չունենք, քանի որ մենք օրմը չէ, օրմը նույնիսկ եթե մեռնինք, մեր աջունները պիտի դանին Հայաստան եւ թաղեն այդտեղ։ Բայց ճշմարտություն կա, ճշմարտություն, որ դքիդությամբ արդահայտում ենք եւ դքիդությամբ մեր ազգը չի կարողանում հասնել այդ չափանիշին, իրականչուր երգիրի դվյալները օգտագործել, որ հարաշտիմեն։ Խնդրեմ, զանգարեցեք եւ ինձ եսեք, վաղը հնդկահավ միդուդեք, անցնենք առաջ։ Փարի լույս Սերգավձիկը։ Հալո։ Այո, Փարև։ Զանգելը մասին մոր դեսակ նորեն հայաստանցի մնե որ Forest Long-ը զեկոր երթա։ Եկեք այսօր մորնանք հնդկահավ, այլ անդրադառնանք հայաստանցիներու դքեդության։ Սրանք մեր ապակա սերունդի ներկայացուցիչներն են, լսած են այդ անցյալի անցյալ դարվա դեսահոլովակը, եւ հիմա իրենք ա ուզում են, որ նույն ցևով իրենց անբադվեն։ Սա վայելը մեր ազգին։ Հիմա օրինակ համար նարատիվը հստակ է։ Կարող եմ զանգարեմ եւ իրեն ոչ թե բախարագեմ, այլ գրթեմ, անինչ որ իր ծնողքը չի հրած։ Հայաստանցի ծնողքը չի կարող իր զավակներուն գրթել։ Գիտեմ, ամենը չէ։ Բայց վերջի վերջո աճկոմինները չեն, ցախկոմիններն են։ Ուրեմն սիրեներ, նախ ձեր զավակներուն փորձեք դրամապանական օրեր գրթել, հետո հնդկահավի մասին մտածեցեք։ Իհարկե հիմա Աստված այս վարգանին այդ թիվը արդեն քրանցեց, եւ վաղը միսոր այդ թիվը բավական դեղեր կդարածվի եւ բավական մարդիկ իրեն կպատասխանեն։ Սա մեր աստքի ամենամեծ ճշմարտությունն է։ Գիտեք, քիչի գարաջ երկու հոյակապ Հայաստան ծնած մեծած անձնավորություններ մշակույթի մասին խոսեցանք։ Իսկ հիմա մեկ հայաստանցի իր դքեդ գնալարած երեխանոս ամերիկա ծնած է, բայց ծնողքը այդքան որ անգիրտ է, զավակին փոխանցած է, աս երկիրը, որ մեր զավակներուն այդպիսի արիտներ դված են, որ նրանք գրթվին, բարձրանան, զարգանան եւ նրանով կարողանան դիբար մարդիկ լինել։ Մինչև երբ, մինչև երբ մեր ազգը իր դքիդության մեջ պիտի մնա։ Ուրեմն Աստված կարող է ինձ այդ միստիվը ուղարկել 213 806 8727։ Մեկ անգամ եւս ասեներ, ով Աստված նորեն ինձ ղրգե 213 806 8727։ Սիրելի հայաստանցիներ, խնդրեմ, այդ հայաստանցին գրթեցեք, թե ոչ, եթե ես գրթեմ, շատ դժվար դաժանպան կպատահի իրեն, եւ հետո վերջը ծնողները գուկան, բայց մեր տղան շատ ասկասեր էր, լավ էր եւ այլն։
Անստինք առաջ։ Փարի լույս ցերգարձիկը։ Փարի լույս ցերգարձիկը։ Ալո։ Այո։ Ստեփան Բարիոր։ Փարի լույս։ Ես այնքան եմ համաձայն չեմ, որ դա հայաստանցի կարելի է, այն հայաստանցի, բայց եթե մարդը անասուն է, կապ չունի, անդաստիրական, որ կարա հեռախոսով ավելորդ բան խոսի ու հեռուստացույցով իր մայրն ու քինը երևի սովոր է դեզ բաներ լսել, բայց նրա տակը սովոր չէ, այնպես որ հայաստանցին չի, մարդը որ տգետ անասուն է լինում, դա այդպես է լինում։ Ամբողջ քաղաքում նրա համար բաժանում դերի չէ, աչի այո, աչի եւ ցախի բաժանում դերի եւ շնորհակալություն սիրելիս, եթե որոշ մարդիկ կան նեղվեցան, որ ես հայաստանցի փարը օգտագործեցի, բայց հավատացեք 25 տարվա այս ծրագրից մեջը միայն հայաստանեն եկած այդ սերունդը, որ գրթություն չի ստացած կամ թերևս ստացած է բարձրաբես ինքը չի իմանում, որ պետք է ստացածը լավ, սրանք են, որ միան թե հայոյում են այս ուղիղ եթերի ընթացքին։ Շնորհակալություն, Փարի լույս։ Ուրեմն սեներ, մի զայրանակին վրաս, այլ եկեք լուծումը գտնանք, քան թե որ վաղը հնդկահավ ուտենք, այդ ընտանիքները, որ իրենց զավակները եւ վերջերը շատ է պատահում, քանի որ սեներ, ասկե 1 տարի առաջ մի դեսահոլովակ մգար նույն իրավիճակի մեջ այդ հայոյանքը, որ մարդուն վարգանական ուղարգեցի Ֆորեստոն, չէ՞։ Եղավ, ուրախացանք, խնդացինք ամենով, բայց կյանքը առաջ կերտա։ Արդեն թուրքերը եգակունտի վրա նոր որոշումներ կգադարեն, նոր արևդրական համացայնություններ կգադարեն, իսկ մենք մեր զավակները ինչ են գադարում, զանգահարում են Ստեփան Պարտամյանին ծրագրին, քանի որ իրենք լսած են, որ նա հայոյած է եւ իրենք ուզում են, որ այդ հայոյանքը իրենց վրա նստանան։ Սա է մեր ազգի ճշմարտությունը։ Ինչպես կնանք լուծել այս բոլորը, հերացայինի տիվը ես ձեզ ներկայացրեցի, ես չի զանգեմ, դուք զանգեցեք իրեն։ Փարի լույս ցերգարձիկը։ Ալո։ Այո, Փարև։ Բարևձեզ։ Բարև, ինչպես եք։ Պարտամնորոշ Ստեփան։ Ցերգարձիկը։ Բարևձեզ, Պարտամնորոշ Ստեփան։ Հետո։ Ձեր խոսքը Սարգիս Ջանշյանը։ Հետո։ Մի քարտիկա ասեմ։ Ասա։ Լավ նորություն ձեր համար։ Ամբողջ հայազգի։ Ասացեք։ Նոր Աֆրիկան իրադարձություն կա, չէ՞։ Իբոլա։ Այո։ Իբոլա իրադարձան դերը Ղարաբաղում քալեմ։ Նշալենք։ Նոր հիվանդության դեղը Ղարաբաղում է։ Այո, այն Էբոլայի դեմ։ Նոր հիվանդություն կա, չէ՞։ Որ տարի առաջ Սեսաքսանը դերեր ցույց տալիս Արմենիկում։ Լավ լսեցի։ Սիրելիս, ինչ կա բունի մայսովը ծրակին հետը։ Հնդկահաբիրուդես վաղթուն։ Աջան։ Հնդկահավ բիդուդես վաղթուն։ Ես սիրում եմ, բայց հավատան եմ, ուշադիր լսի։ Ես մի տարի առաջ սրտի իրադություն եմ արել։ Այո։ Ես հինգ ամիսը դրանից հետո, ինչի դրանից հետո, հակողնը չեմ դուրս գալիս։ Երեխեն ինը ապսուրտանում է, մի տարի կեսար կարավատի մեջ եմ։ Սիրելիս։ Ես մի ատլախ չուժետ եմ տեջ։ Ձխում ես։ Ձխել եմ։ Զխել ես։ Յուղոդուդում ես։ Խաշկերար։ Այս 5 ամսվա մեջ է խաշկերար։ Խաշմը 2 անգամ զորելով դերել է։ Առանց խմելու։ Հա, խմում է իր։ Խմում է, լավ է խմում։ Չոտկի է ապե։ Թուն ոչ թե 5 ամիս անգուղինի մեջ մնաս, թուն գնաս 5 տարի շարունակես անգուղինի մեջ մնալ։ Ուրեմն ուստի պետք է փոխես քո աբրեագելը։ Եղա։ Փարի լույս։ Թող Աստված օգնի։ Ես հետո մենք ո՞նց անենք, հանդիպենք։ Ձերն էլ հարիրում քեզ։ Ձրակրից հետո զանգարե վաղը խոսենք։ Շնորհակալություն, Փարի լույս։ Սեներ, ես 20 տարի առաջ ցիվդի կորձողություն կատարեցի, թեր ողջ եմ։ 8 օր անգողնի մեջ մնացի, 4 հատ երակ փոխեցին 1998 թվական։ Հավասիկ 2018-ն ենք։
Այո, քիչ մը չաղացել եմ մակուրայինով քերացել եմ, բայց ուշադիր պետք է լինենք, չէ՞։ Դամ այս ուղերը թրագան պետք է մտածենք ամեն ինչի համար։ Թեգուզ եւ որ մարդիկ տեսնում ես եւ ցավով ես տեսնում, որ մեր ասքի ավակասերունդը, նրանք ովքեր իրենց ծնողները իրենց ինքնաշարժ տված են, հերախոս տված են, իրենք չեն գնալ հերախոսին գումարը վճարել, բայց տված են եւ սեներ, եւ որ փակ թիվով գզանգարեք այս կորձիկը Աստված մեջ ունի, ինձի թիվը գուտա եւ անունը գուտա, թե ով են մարդիկ, որ զանգարում են, եւ մեծամասնությամբ երեխեք են, որ զանգարում են, եւ անունները իրենց ծնողների անուններն են։ Սիրելի ծնողներ, ձեր զավակներուն եւ որ ձեր հերախոսի իրավունքն եք տալիս, քանի որ դուք չեք տեսած, դուք ոչ Հայաստանի մեջ եւ ոչ Լիբանանի մեջ, նայեցեք երկուքն ասեցի, որ չասեք, որ մի անտի Հայաստանից են գտնում, հա, ոչ Լիբանանի մեջ եւ ոչ Հայաստանի մեջ հերախոս կնայեք ունենալ ցերքի, բայց ձեր զավակներուն բիլի դակ, չէ՞։ Բայց նվազագույնը նախ կամ որ դակ երկու հատ չափալախ տվեք, որ իմանան, եթե վադը օգտագործեն, այդ չափալախից ավելի մեծը գտնա իրենց գլխին վրա բայտի։ Արև դրական ծանոցումներ։ Դուք ձեր ոլորտի լավագույն մասնագետն եք։ Մենք կանենք այնպես, որ դա իմանան բոլորը։ Զանգահարեք այսօր եւ ստացեք դիջիթալ մարքեթինգի լիարժեք անհատականացված փաթեթներ։ Ձեր բիզնեսը հաշված վարկյաններում կհայտնվի սոցցանցերին միլիոնավոր օգտատերերի ուշադրության կենտրոնում։ Content development, targeted marketing, community building, ժամանակակից գովազդի ամենաարդյունավետ միջոցները Horizon TV-ի կողմից։Շքեղ վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը, հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ եւ համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչերի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank, հեռախոս 818-955-7777։ Ինչպես է հայ գյուղացին վաստակում իր հացը։ Հերկում է հողը, ցանում, ջրում ու բերք ստանում։ Հետո վաճառում է բերքը ազատ շուկայում, ստանում եկամուտ եւ պահում իր ընտանիքը։ Սա է հայ գյուղացու բարեկեցության բանաձևը։ Այսօր հայ գյուղացին հող ունի, ծերմի խնդիր չկա, սակայն ջուրը լուրջ խնդիր է։ Օրինակ Արցախում հողերի 93%-ը անջրդի է։ Եվ գյուղացու բարեկեցությունը կախված է բնության կմաճուկներից։ Տարին անձրևոտ լինի, գյուղացին բերք կունենա։ Երաշտ լինի, բերք չի լինի։ Բերք չի լինի, բարեկեցություն չի լինի։ Ինչպես լուծել այս խնդիրը։ Մասնագետները պնդում են, որ Հայաստանը եւ Արցախը հարուստ են ստորգետնյա ջրերով։ Պարզապես հարկավոր է այդ ջուրը հասցնել գյուղացուն։ Հորը տանց կեփորվում, պոմպ է դրվում եւ վերջ, ջուրը հասնում է գյուղացուն։ Այս ամենը շատ պարզ է, սակայն ծախսատար, գյուղացին իզորու չէ այդքան ներդրում կապար։ Եկամտաբեր դարձնենք հայ գյուղացու աշխատանքը։ Միասնաբար աջակցենք մեր նոր Հայաստանին։ Մասնակցենք Հայաստան հիմնադրամի հեռուստամարաթոն 2018-ին։ Գոհաբանության օրը նոյեմբերի 22-ին առավոտյան ժամը 10-ից Լոս Անջելեսի KVMB եւ հայկական հեռուստալիքներով, ինչպես նաեւ armeniafund.org կայք էջով։ Սենել, ծեր Աստվածը այս հերախոսի միջոցով ինձ ուղարկեց այդ անհատի թիվը 213 եթե դա ուտ չէ, ասանք անենք։ Եկեք հիմա, քանի որ ցեզի սորվեցնեմ ինչպես կլա։ Ուրեմն հոսքու կամ հիմա Աստված ինձ նորեն գիշեցնե մեկ վարյան, ով Աստված համբերը 213 806 8727 օրտնեցի եւ բաբանեցի, խնդրեմ ինձի դրամատվե այդ անհադի դվյալները, հալելույա, հալելույա, հալելույա։ Թեր Աստված գպնրե գոր, գպնրե, գպնրե, գպնրե։ Ուրեմն 213-806-8727 Աստված իր դղային չգրծավոքնել, հիմա ինձի բիդոքնե, բայց կմտածե գորդեր։ Ուրեմն ինչ վեճը մեր ձրակին ընթացքին կսեմ ով է, կամ չեմ ասի, իսկ ես կիմանամ թե ով է ինքը։ Ուրեմն սենյեր, ինչպես որ գիտեք, հայկական արվեստի պատկերասրահը պիտի փակե իր թռները փետրվար ամսուն,
ցուցահանդեսները ամեն վերջացան 3 տարվա ընթացքին 30-ի ավելի ցուցան 40-ի ավելի ցուցահանդեսներ եղած են այդտեղ եւ մեկ անգամ եւս եկա իմ ցանկի ճանաբարին փաստելու որ հայերը մշակույթասեր ժողովուրդ չեն այլ հայերը սիրում են հայոյել իսկ նրանք ովքեր մշակույթասեր են այլ բարձաբես չեն ուզեր նյութականով այդ սերը ներգայացնեն ըս հերախոսը աշխենքի մեջ լավ չի աշխատում նորից մեկ հատ հիմա անչադեմ իդ նորից փանանք նորից է սկսենք զիկոյի արքայությունը եւ զորությունը դեսակ աստուծոն մաքուր հայերենով ռիստարտ արեցի քանի որ գիտեք ամեն ինչ ամեն դեր չի հասնի հիմա նորեն աստվածին ծիտիվը գսեմ եւ որ սե գսեմ ուրեմն սեներ հիմա քանի որ մշակութային միգետրոն եւս կփակվի գլենդելի մեջը վստահ եմ որ մենք հբարդ ենք 100,000 հայեր գաբրին գլենդելի մեջը եւ մենք հայ ենք մնացածները ամերիկացի են քանի որ մենք միանտե հնդկահավ գուտենք բայց ամերիկացի չենք ուրեմն ցեր գավզիկով այս խդրականությունը որ հայերը կգադարեն երկրակունտի ո՞ւ է մեկ դերը որ հասնեն մենք հայ ենք իրենք արաբ են մենք հայ ենք իրենք իրանցի են մենք հայ ենք նրանք գիբրացի են մենք հայ ենք նրանք ֆրանսացի են եթե մենք հայ ենք ինչու էշ հոտ կաբրինք գոնանք հայաստան երթալ եւ իբր հայեր այդտեղ ապրել ահավասիկսեներ հիմա որ հերախոսը վերսկսա ով աստված դեր հիսուս քրիստոս ամեն ամեն ասեմ եւ բացեք Աստված մենք անգամ եւս ինձիտիվը գսես 213 806 8727 Դեսակ ինչու գսեմ որ աստիվը որ դուք զանգարեք իրեն ահա ուրեմն առանց անունի մի ավանակ մնի Ինչ որ է, բայց կգտնամ, հիմա Glendale Police Department կփոխանցեմ այս տիվը, քանի որ իրենք ինձ շատ կսիրեն եւ ասենք մակուր հայնով harassment կսեն։ Այո, հետո կգտնան իրեն եւ 10 գուդան։ Ասկերատ ուրիշներին նրանց են։ Ուրեմն սիրներ, մի մօրնակ որ մայիսի 19-ին քինի պարադոնը բիդելա, հայկական քինի պարադոնը բիդելա։ Հունիսի 9-ին ծեր տրամով ներգայացումը բիդելա Բարնզդել գալերի թատրի մեջը, որ մե յետքը հունիսի 15-ին հիմա մեկ հատ նոր ընկերուհիմը կդա որ դարտարսը հունիսի 20-ին է։ Գարժե իմ ատկարա չելեմ երտամ թե սպասեմ եւ դարտարսը դոնենք եւ նրանից հետո երտանք։ Չեմ կիդեր։ Միջև այդ ժամանակ կորոշենք ինչ բերալա։ Անստինգ առաջ։ Ձեր Ձեր գործիկը Հալո, բարևձեզ։ Պարոն Սեբան, Ամերիկայի երկու ուժեր պաշտպանության նախարարության անդամներ գնացին Հայաստան։ Այո։ Հետո ես մեր իշխանությունը հետ չօգտվավ այդ առիթից, որ ես մեր համայնքի, որ Լոս Անջելեսում Ամերիկայի շրջանում ապրում են։ Տրանս կարողանան կողանավորենք, որ ստեից ամերիկան էլ մեզի օգնի, այսինքն Բայց հստակ նրանք կորտերիներս մենք կարողանանք, ինձ մեր ամայնքը օգնի։ Ահա, բայց նրանք կացին մեր հայրենիքին։ Բայց նրանք կացին Հայաստանին ասելու համար, որ մոդի գաբակային ծեր երկրի Իրանի Արդեն սկսան արդեն գադարը ինչ որ պիտի գադարեն եւ Հայաստանը ենթակա հլա իրենց։ Այո, բայց մենք չենք կարող Իրանին պաշտոնենք, որովհետեւ մեր միակ ճանապարհն այդ գույսա։ Հա, բայց եթե մեծ հոպար ամերիկան քաքեզի ասի, որ եթե այդ ընկերոջ չդե խոսիս նեքեզի գզրգեմ ամեն ինչերից, ինչ պիտնես։ Ճիշտ է, ես ինքս Իրանից եմ, բայց Իրանին ներսնել մենք պայքարում ենք հենց նույն ռեժիմն էլ որ կա ռեժիմին ներսնել պայքարում են բայց խնդիրն է դա որ ինչ
հիմա եթե ամերիկան կարողանա համագործակցել մեր ժողովրդի հետ ու մեր ազգի հետ, մեր բանը, մենք փակագծի մեջ ենք բռնված։ Դուք վաղը հնդկահավի դուք։ Ես ընդհանրապես հնդկահավ չեմ ուտի, հիմա մեկ էր, որովհետև ղազը թուրքերը, հերեն ասում թուրքի, թուրքերի սեֆաթը ղազա, ղազերն հատուկ սեֆաթներ ունեն, որ ինչ վատ է, էդի թուրքերն են։ Սեֆաթը ինչ ասել է։ Ամեն ադ որ ասեցի սեֆաթ ունեն, սեֆաթը ինչ ասել է։ Սեֆաթը, սեֆաթը մարդու ներքին նայել, էդ ինչ են ասում, որ գործածում ես սաֆաթը, այսինքն արաբերեն բանը, արաբերենի բանն է սեֆաթ։ Այո, սեֆաթ։ Հետաքրական է, ես սեֆաթը, ես սեֆաթ ունեմ, ղազողու։ Այո, ես հայաստանցին ասում եմ, որ անգլերեն են օգտագործում, իրանահայևն արաբերեն են օգտագործում։ Բա ուր մնաց մեր երկուսն էլ խառն, արաբերեն ու բանը, մենք երկուսն էլ սովորում ենք։ Եղավ, շնորհավոր եմ լացել արաբերեն սովորելու կարողությունը։ Շնորհակալություն, բարի լույս։ Այնտեղ որովհետև բառերը մեկ ա ու շատ մաս բաները, այո, տողերը հսնույն միտքն ա տալի։ Եղավ, բարի լույս։ Սենյեր, ասկի դկե դրլալու բաճարն է, հոյակապ մարդ է, բավական դվյալներ ունի իր մեջը, չէ, բայց բարսկերեն փարն է կամ իրանական փարն է օգտագործում, եւ հայկական դեսկը օրինակի համար չի կարողանում ասել։ Մյուսը ուրիշ բան է օգտագործում, անգլերենը կամ ռուսերենը, մյուսը ֆրանսերենը կամ լադիներենը, եւ հետո հպարտանում ենք, որ մենք երկրակունտի խելացի ասկերից մեկն ենք, թերևս անհատական քետնի վրա խելացի ենք, բայց ասկովին աշխարհի ամենադքետ հետամնաց ժողովուրդն ենք։ Սա ընդունելի չէ, 21-րդ դարու մեջ ենք սերեներ, ամեն դվյալները, մնամատ Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ, ազատություն դրված է քեզի, որ լինես ամերիկացի եւ միաժամանակ կարողանաս ընդգրկել քո բոլոր դվյալները մշակույթային։ Բայց ինչ ասենք, որ եւ որ անկարող ենք, նայեցեք, մեկ հարցով չի վերջանալ։ Եվ որ անկարող ասկես, որ հայերն են, հա, նայեցեք, եւ որ գուկա հայկական ինքնության չեն, անկարող ենք, չենք գիտեր, չենք գիտեր, թե հայերս ովքեր ենք, ինչ ենք կադա։ Օ՜, Քիրքոր Լուսավորիչը Բարթևի մեկն էր, եկավ խապեց այս ժողովրդին, եւ խապված պետք է լաս, որ գնաս, այսին միամիտ ակեդո քանի քանի օդար ասկեր եկան եւ մեզի ամենուս խապեցին, եւ ինչի՞ հիմա խապում են, չէ՞, բայց մենք համրորեն ասանք կեցած գսենք, մենք խելացի ենք, անոր չունի նայ ասում, որ մենք խելացի ենք իբր ասկ վերջը, եւ պիտի անդրադառնանք, որ մենք սիրենք, հարգենք, ուզենք, որ հայ լինել։ Հայ լինելը սիրո հետ կապ ունի, ոչ թե սերային հարաբերությունը, այլ սիրել, որ հայ լինես, ինչպես ծնողքդ ես սիրում, սիրել, որ հայ ես դու, մտածել հայերեն, ներգայացնել հայերեն։ Բայց ինչ ենք անում, թութակի նման, նրանք ովքեր կատարում են մի բան, եւ մենք անկարող ենք այդ բանը փանել, բարձրապես փանում ենք, որ վերջաուճան բանը բանից անցնի, եւ մենք մնանք նույն այդ բանը։ Հասկացաք, չէ՞, ինչ կսեմ գոր։ Հայերեն խոսեցաս իզի հետ, բանը բանեն անցնի, եւ հետո մնա նույն այդ բանը։ Սեներ, այսօրվա ծրագիրը ես հոգնած եմ արդեն, քանի 3 օր է ահրելի գործերով զբաղված եմ, ծվեճը շոցեր տրամով գնեմ ամեն ինչը, չէ՞, դուք չի լայքն ես ինչ եմ ագարտին քոյություն չեն է։ Արջի օրվա խաղս, որ ցեզիսի Ստեփան Փարթամյանի տելեթոնը, շատերը չհասկացակ, ինչ որ է, դեռ շատ կուզի ասկը հասկանալ, քանի որ եթե ինչ որ աստեղեն ասեմ, դուք հավատաք, ուրեմն գտարնամ Հիսուս Քրիստոսը ես, չէ՞, բայց քանի որ ես նորին Սուրբ Օձություն դեր Ստեփան Փարթամյանն եմ, թքած ունեմ Հիսուսին, իր հորը, իր մորը եւ բոլոր նրանք, ովքեր գարձում են, որ եթե քրիստոնյա ես, ուրեմն հայ ես,
ես ասում եմ, եթե դու քրիստոնյա ես, ուրեմն դու հայ չես։ Հասկացողին 1001 բարելույսեր, չի հասկացողին նայեցեք մանավանդ առաջին զանգարողին, բավական երկար բարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, բարի լույս։